Դե լսեք, թե ով տվեց հողերը, այս գեներալը պատրեց բոլորի դիմակը։ Ռուսաստանը զգուշացրել է Էրդողանին, մեր թուրք գործընկերները վաղ թե ուշ պետք է հասկանան, որ ՌԴ Կրեմլի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Թուրքիան շատ կարևոր ռազմավարական գործընկեր է ՌԴ-ի համար։ Նա նշել է, որ Անկարան և Մոսկվան սերտորեն համագործակցում են գրեթե բոլոր տարածաշրջանային հարցերի մեջ, հաղորդում է Էրմենի Հաբերը։ Թուրքիայի հետ շարունակվում է ակտիվ փոխազդեցությունը Ադրբեջանում մոնիթորինգի կենտրոնի շրջաններում, որն էլ հսկում է հրադադարի պահպանումը Լեռնային Ղարաբաղում ու երկկողմ հաստատիղտով ձեռք բերված մյուս պայմանավորվածությունների կատարումը, ինչպես նաև շատ ակտիվ փոխգործակցությունը ընդնանում Սիրիայում, ասել է Կրեմլի մամուլի խոսնակ Պեսկովը։ Տարաձայնությունների շարքում Կրեմլի խոսնակը շեշտել է, որ չեն ընդունում Թուրքիայի դիրքորոշումը Ղրիմի հարցում, միաժամանակ ավելացրել. «Մենք շարունակում ենք համբերատար բացատրել մեր տեսակետը ու վստահ ենք, որ վաղ թե ուշ մեր թուրք գործընկերները կհասկանան, որ ՌԴ-ի դիրքորոշումը ճիշտ է և իրավացի»։ Չնայած բարդ պահերին, որոնք եղել են Սիրիայում, Ռուսաստանի ու Թուրքիայի նախագահներին մշտապես հաջողվել է փոխզիջման գնալ։ «Մենք բարձր ենք գնահատում մեր գործընկերների անգամ դժվարին իրավիճակներում փոխզիջումներ փնտրելու քաղաքական կամքը», ասել է Կրեմլի խոսնակ Պեսկովը։ Հիշեցնենք նաև, որ Թուրքիայի նախագահը Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարում է, որ Ղրիմը չի ճանաչում որպես ռուսական տարածք։ Երբ ես գումարը տալիս եմ հայ զինվորին, ու այդ գումարը չի հասնում հայ զինվորին, մեր մոտ հարց է ծագում, ինչի չհասավ։ Ու այդ հետքերը, որ գնում ենք, տեսնում ենք, որ գումարի մի մասը, մեծ մասը չի հասել Հայաստան, ընդհանրապես չի հասել։ Ու մենակ ստեղ չէ, մենք գիտենք արդեն Հունաստան, Պարսկաստան, ես կապի մեջ եմ նրանց մեջ, հա, ճիշտ է։ Լավ, այդ գործունեությունից, այդտեղից սկսեց իմ ակտիվությունը, փորձեցի գումարների եղելությունը ճշտեմ, ու դրանով մի օրս զբաղված եմ, պրոգրեսի մեջ եմ, իմ պրոգրես։ Ուրեմն այդ ընթացքում, դե իհարկե մենք գերիներ ունեինք ու սպասումները շատ էր, որ մեր գերիները կվերադառնան։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ։ Ես ակտիվ չէի միջև այն ժամանակ, երբ Ռուսաստանն էլ միջնորդում էր բոլորը բոլորին, որ փոխանցեն գերիները գան իրանց ընտանիքներով, ավելի մարդասիրական այդ անկյունից, որ նայում ես, դա ամենակարևոր կետն է այդ դաթարի, ու ցավոք սրտի դա տեղի չունեցավ։ Ու ես իմ մի քանի ընկերների հետ սկսեցինք մեզ հարցնել, թե դա ինչու տեղի չունեմ, ասենք օգուտը որն է, պատերազմը վերջացել է, պայմանավորվել է, որ գերիները վերադառնան, բայց դա չի կատարվում։ Ու մեր կողմից պատասխանը մենք գտանք հետևյալ բանաձևի մեջ, որ այդ հրադադարի գլխավոր դերակատարը դա Ռուսաստանն է, Փաշինյանը կամ Հայաստանը ընդհանրապես ասելիք չի ունեցել, դեմ են տվել ստորագրելը, հետո այդ հրադադարից, հետո էլ այդ խոսակցությունները, այդ իրար այդ խոսալ, պայմանավորվել, այդ բոլորը բոլորի Ռուսաստանի միջնորդությամբ և Ռուսաստանի գլխավորությամբ եղել, այսինքն մեր մոտ կոնկլյուզիան նա էր, մեր մոտ վերջնական որոշումը դա եղավ, որ մենք Ռուսաստանից խնդրենք, որպես մեր ընկեր, մեր զինակից, կոչեք ոնց ուզում ենք, և պարտադրենք, որովհետև այդ կոնտրակտի, այդ հրադադարի, այդ կոնտրակտի հիման վրա նրանք գլխավոր դերակատարն են։ Չէ՞ որ նրանք են այդ առաջարկել այդ կոնտրակտը, չէ՞ որ նրանք են պարտավոր, որ այդ կոնտրակտի բոլոր կետերը կատարվի, ինչպես պետք է կատարվի։ Ու մենք մի քանի ակտիվիստներով, սենց ասեմ, տարբեր հայերով, նույնիսկ մեզ օգնել են ռուս ազգությամբ իմ ընկերն էլ է օգնել, ասենք ավելի շատ դիվանագիտության կողմից, երկար տարիներ գործունեություն ունեցել Սովետում և Ռուսաստանում, նաև խորտնել տվեց, և որոշեցինք այդ ակցիան անենք, ու այդ ակցիան այսպիսին էր, մենք Ռուսաստանի դեսպանատանը խնդրեցինք, որ մեզնից նամակ ընդունինք, իսկ այդ նամակի բովանդակությունը երևի տեսել եք, դա խնդրանք էր, դա պահանջ էր, և բացատրում ենք, որ մարդասիրական այդ անկյունից տեսնելով, դա ամենակարևոր բանն է, որ գերիները վերադառնան իրենց ընտանիքներ։ Ուրեմն մենք տեսել ենք, որ Ռուսաստանում մեր քույրերը, եղբայրները ակցիաներ, անում են, ասենք մի հոգի գնում անդեղ կանգնում է այդ պլակատով, ես հասկանում եմ, որ Հայաստանում ու Ռուսաստանում, Ռուսաստանի հետ, թեկուզ Ռուսաստանի
կազմակերպության կամ շենքի դիմաց կանգնելը, դա դեմ կանգնելը, հասկանում եմ, որ մի քիչ դժվար հարց է, ավելի շատ դիվանագիտական ինչ-որ բան է, բայց Եվրոպայում ու Ամերիկայում մենք այդ պրոբլեմը չունենք, ոնց որ ասեցի, մենք ժողովրդավարական մոտեցումների մասին ա խոսքը, որը որ հասկանալի է այս նկատումից, իմիջիալով մեր դիտորդները են աշխարհում առաջին հումանիտար երկիրը, այսինքն մարդու կլինի իրավունքներ, կլինի չգիտեմ ինչ, այսինքն ապահովությունը, անվտանգությունը, այս ամեն ինչ, առողջությունը, ամեն ինչը գտնվում է բարձրագույն կետում, դրա համար երևի Այո, նաճա, շատ ճիշտ ես, շատ ճիշտ ես, ու այդ կարծիքը մենք նույնպես ունենք, ու դրա համար այս ակցիան ոչ միայն Նիդերլանդերում է արվելու, դա արդեն մենք նախատեսել ենք, որ սա անեինք, սա սկիզբն էր, որպես աշխարհի այդ դատարանը, գլխավոր դատարանը, այդ բաները, որ ասեցիր Հոլանդիայում է գտնվում, ստեղ պետք է մենք սկիզբ անենք, դա լոգիկայի մեջ էր, մեզ միացել են Բելգիան, Գերմանիան, Ֆրանսիան, Հունաստանը եւ շուտով, այսինքն գալացող շաբաթ, այդ նամակի հանձնումը ռուսական դեսպանատանը նույնպես դա կլինի այնտեղ եւ հասկանում ես գնաճա, այս իմաստը նամակի նա չի, որ գնա հասնի Պուտինին ու Պուտինը կարդա ու ասի, արա էս ինչ լավ տղեք են, էս ինչ լավ նամակ են գրել, գնանք են գերիներին հետ բերենք։ Մենք լավ հասկանում ենք, որ կարող է ընդհանրապես շանսը, որ նամակը հասնի պարոն Պուտինին, որ նա կարդա, շատ փոքր է, բայց մենք փորձում ենք Եվրոպայում, Ամերիկայում հանրությանը այնպիսի մի հատ վիճակի մեջ դնենք, այսինքն վերադարձնի, ու դա ենք մենք անում, ասենք կարծում ենք, որ Ռուսաստանը պիտի վերադարձնի գերիներին, ոչ թե կարծում ենք նա պետք է վերադարձնի, բայց ես մենք վստահ ենք, որ եթե Վլադիմիր Վլադիմիրովիչը ուզենա գերիները վերադառնան, մենք վստահ ենք դա մի հատ հեռախոսի զանգի հարց է, վստահ ենք դրան, մենք չենք կասկածում, Էդվին ջան, իմ կարծիքով այստեղ բավականին ծառակշիռ ուժեր կան, որոնք որ կարողանում են արհեստական բարդություններ ստեղծել, բայց այս ահազանգները, որոնք որ կշատանան ու կդառնան ամբողջ հայության պահանջը, արդեն ստիպված կլինեն այն մյուս ուժերը մի փոքր նահանջել ու գործը առաջ կգնա, որովհետև ես այն դեպքերից է, երբ որ միանձնյա չեմ կարծում որոշումներ, անգամ եռակող նախագահները, նույն այսպես ասեմ Փաշինյանը, առաջնորդները Փաշինյանը, Ալիևը, Պուտինը երեքով ուղղակի չեն էլ նստի որոշում, մի խոսքով այնտեղ կուլիսային մութանկյուններ են կարծում, ամեն դեպքում շատ են, որ այլապես մենք առ այսօր չենք ունենա
գերիներ, պիտի ասեմ, որ չգիտեմ, ներողություն նախապես, եթե կլինեն գաղափարական հակասություններ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ Հայաստանում ներսում էլ մենք ունենք թե լրատվամիջոցների եւ թե որոշ անձերի կողմից այս ամեն ինչը բացասական կերպով խրախուսողներ, ովքեր որ ավելի ծանրացնում ու ավելի ծանր վիճակի մեջ են դնում Պաշինյանը, ինչի արդյունքում էլ, որ նույնպես ուշացումներ կամ ոչ պատշաճ վերաբերմունք, ոչ պատշաճ լրջություն, ոչ պատշաճ բուրըն պահանջ, որը որ կստիպեր, որպեսի ամեն ինչ ավելի արագացված ստացվի։ Բայց ամեն դեպքում, Ջինջան, ես պիտի ասեմ, շնորհակալություն, Աստված ձեզ ուժ եռանդ տա ձեր բռնած գործերի մեջ։ Այո, այս ամեն ինչը ինչով է հետաքրքիր, տես, ես հանգիստ կարող եի կապել, չգիտեմ, համայնքների, վոլոնտարիան գործող համայնքների նախագահների հետ, կամ թեկուզ մյուս երկրներ, որ կապվում եմ դեսպանների հետ եւ այլն եւ այլն, բայց ինչի եմ հենց փորձում ակտիվ քաղաքացիների հրավիրել, ու որ հանրությունը այնքան էլ գուցե չի ճանաչում, որպեսզի սա օրինակելի նաև դաս դառնա բոլորիս համար, որ որպես քաղաքացի, որպես անհատ, որպես հայ մարդ ցանկացածը կարող է եւ պետք է եւ ինչ որտեղ նաեւ այո պարտավոր է լինել հետևողական ցանկացած այնպիսի աշխատանքում, որը վերաբերվում է Հայաստանի հանրապետությանը, Հայաստանի քաղաքացիներին, պետականությանը եւ այլն եւ այլն, այսինքն ինչը որ բոլորինն է, ամբողջինն է, ամբողջն է ու բոլորինն է, ուրեմն ամեն մեկը իր գործողություններով պիտի այս բառը օգտագործեմ ժողովրդական ամագ ունենա դրան, այսինքն պետք է մի պա դուրս գալ եսասիրության կամ կոմֆորտի այդ շրջանակներից ու այո ուղակի առանց շահի, առանց չգիտեմ հարմարավետություններ որոնելու ընկնի ու փնտրի իր ծառայությունը, գոնե նման կերպով մատուցի իր երկրին։ Շնորհակալություն քեզ, եղբայր։ Մեծ ամեն դեպքում ինձ կխնդրեմ ասես, Բելգիայում ինչ տրամադրություններ են հայերի մոտ, ինչքանով է հավաքական գործում այնտեղ համայնքը։ Գնա ջան, ինչքան մի խոսքով էլի։ Բելգիայում համապատասխաններ լավ կլինի։ Բելգիայում բավականին ուժեղ հայ համայնք կա, ֆինանսապես մանավանդ ուժեղ, այդ խանգարիչ ուժերը, որ դու ասացին, միանշանակ ճիշտ էս, Հայաստանում մանավանդ դրսում մեր մոտ էլ կան, ասենք ինչ որ ուսակցություններ, որ խանգարում են process-ներին, այդ գերիների process-ները շահարկվում է, այս ցավոք ծրտի այդ հայկական ուսակցությունները, հայկական խմբերի մասին է խոսքը։ Բելգիայում ունենք շատ ուժեղ հայեր, այս նոր գեներացիան հիմնականում 20-30 տարի, որ փախել եկել են Հայաստանից կամ ասենք ուրիշ երկրներից, նրանք ավելի շատ կուսակցական չեն, նրանք ավելի շատ հայրենասիրական, մարդասիրական բան են ու ֆինանսապես ուժեղացել են հայերը, համ եւ Հոլանդիայում, համ Բելգիայում։ Նենց որ Բելգիայի հարցերը, որ ապագային, որ նայում եմ, հայերի գործունեությունը շատ ա լինելու եւ ուժեղ։ Հիմա մի թեթեվ ասեմ, այս վերջի մասը չհասցրեցի, ասեմ, մեր գործունեությունը բոլոր երկրներում, Գերմանիա, Ֆրանսիա, Բելգիա, Հունաստան, Լինելիա եւ վերջի կայարանը լինելույա Վիեննա, Ավստրիայում, որովհետև Մինսկի խումբը այնտեղ է։ Ռուսական, ամերիկական, ֆրանսիական այդ խմբերը այնտեղ ունեն տեղը, մենք կփորձենք այնտեղ գնանք ու երեքին էլ այդ նամակը հասցնենք։ Իհարկե, ոնց ասեցի, երևի այդ Ռուսաստանի մասը շատ լավ չկարողացա բացատրեմ, մենք չենք ասում, որ Պուտինը կվերցնի, կանի կամ կարող, ուղղակի մենք պետք է այնպես անենք, որ Ռուսաստանը ցանկանա գերիներին բերիս։ Եթե Ռուսաստանը իսկականից ցանկացավ, որ գերիները հեռը վերադառնան, սադրիչները Հայաստանում, թեկուզ այստեղ, թեկուզ որտեղ լինեն, չեմ կարծում կարող են խանգարեն Ռուսաստանի գործողությանը, որ մեր գերիներին վերադարձնի։ Մենք հայերով այստեղ ուժեղանում ենք, գնել ջան, ուժեղանում ենք օրեցօր։
մեր հայերի մեջ, այս նոր գեներացիայի մեջ, այդ սպիտակ գենոցիդի հետևանքով, որ վերջի 30 տարին փախել են հայերը, բայց դա պոզիտիվ այդ մասը նաեւ, որ հիմա այդ երիտասարդները, որ մի մասն էլ այստեղ են ծնվել, մեծացել են, կրթվել են, մենք ունենք շատ ուժեղ իրավաբաններ, բժիշկներ, մեր մոտից շատ հոլանդիայի մասշտաբով, ոչ միայն հայկական անով, շատ ուժեղ մարդիկ ունենք ու նրանք օրեցօր շատ անում են։ Մենք էներգիա, ժամանակ ենք տրամադրում մեր ինձ հայերին, որ նրանք ուժեղ լինեն, շուտով կլինի, ես նորությունը կկիսվեմ, շուտով կլինի նաև շատ ուժեղ կազմակերպություն, որի վրա մենք շատ լավ աշխատում ենք, որ մենք ասում ենք, մենք զարթնել ենք, պատերազմը վաղ է։ Ծրագրերը մեծ են մի խոսքով, հիմա եթե մեծ են, մի այսպեսի անձամբ ինձ հետաքրքրող հարց, մոտավորապես 20 տարի առաջ ես իմացա, որ Ամստերդամի հայկական եկեղեցին, իմիջայլոց, ովքեր որ չգիտեն, ասեմ, որ առաջին հայկական աստվածաշունչ, հայատար աստվածաշունչը տպագրվել է Ամստերդամի հայկական եկեղեցում, վերջին մինչև 20 տարի առաջ ես իմացա, ցավոք սրտի հարկերը, պետական հարկերը չկարողանալ մուծելու պատճառով Հոլանդիայում գործող օրենքների համապատասխան պետականացվել էր, այսինքն պետությունը վերցրել էր, հիմա ինչ կա, ինչ ես… Հայկական եկեղեցին Ամստերդամում գոյություն ունի, և ես սենց ասեմ, կրոնական կառույցները Հոլանդիայում շատ առավելություններ ունեն, այդ հարկերի առումով, բանի առումով շատ ուժեղ օգնություններ կան նրանց, ու հայկական եկեղեցին գոյություն ունի Ամստերդամ։ Ես այդ հարցով էլ եմ զբաղվել, որովհետև հայկական եկեղեցուց բողոքներ կար, որ ժողովուրդ ուզում էին ինչ-որ կնքվեին, ինչ-որ հարսանիքներ ու գումարները շատ էր, որ ուզում էին, կապի մեջ եմ դուրս եկել տերտերների հետ, տերհայրների հետ, ու նրանք ինձ խոստացել են, որ կարողա ցանկացած ժամանակ դիմի եկեղեցուն, ու ֆինանսական բարիերներ, ինչ-որ պրոբլեմներ չեն լինել այնտեղ։ Մենք ամեն դեպքում դուք ուրախացնում ես Էդվին ջան, որովհետև այն ժամանակները, երբ որ ես Հոլանդիայում փորձում էի որոշակի գործունեություն, ծավալել գործողություններ անել, քայլեր ձեռնարկել, անգամ գրադարանի տեսքով հայկական